Ուրեմն Երևանի կետրոնում Սարալանջում գտնվում է բենզինլացակայան CPS անօրինական բնակելի շենքերի մոտ թաղամասում տնգսրած է բենզինլացակայան 2009 թվականից Ուրեմն քանի ամիս է մոտավորապես մի տարի է այդ բենզինլացակայանը բենզին վաճառելու իրավունք չունի Արաբկիրի քաղաքապետարանը թույլ տվեցու չի տվել իանով ապահովել է Արտակարգ իրավիճակն ասեմ, բենզինլացակայանը ի մեջի միջև չտրակի։ Գոյսունի տեսչական մարմին, որը որ պետք է գա, ասի, այ բոզի տղա, դու ով ես, ոչ թե ծախում ես բենզին։ Մինչև օրս ոչ մի ձեն։ Քաղաքացիները բողոքում են, մարդկանց տները վառվում են, այդտեղ չգիտես խի, ինչ որ երկու ամիսը մեկ, մի ամիսը միշտ մի տունա վառվում, ու ինչն այն տարկից ես միլիարդով վառվելով եթե մեն։ Անեշը որ մեկ ես կոմից ավառը մեկ են կով, չէ, միրադով հավասար վարվելով գնում են, ական հայտ ռուսական ծրագիր, բնրսների, նույն բան անում էին բնրաստովում, նույն բան ասենք որտեղ որ բան է պետ վերցնել, ոչմ տարած, դրա տարածքը չէ ինձ ախը, վարվում էր, այն մարդ ասում ես ռուսական սենց կուլտուրական ծրագիրը որտեղից, ու ռուսական ես ինքը կրիմինալ, Բանի սպարզումա, որ CPS բենզինլացակայանի, ասում են մերելա, չգիտեմ մերելա, թե չէ, տնորեն, սեփականատ է Սալազարյան Աշոտը, նախկինում աշխատել է KGB SSSR, խնդրեմ, և դա է պատճառը երևակայի, որստեղ ոչ մեկ, պարոն Աբազյան, մոտիկ չի գնում այդ բենզինլացակայանին, որը որ լրիվ անօրինական կերպով, այսինքն մարդը կադաստրով տարածքը սեփականացրել է հանրային գործունեություն ծավալելու համար, ասենք պիրոժնի ծախելու, եւ հանկարծ պիրոժնի կապքեյք ամերիկացի կասեմ են, պիրոժնի ծախելու տեղը ծախումա բենզին։ Եվ բավականին տևական ժամանակ։ Եվ մինչեւ օրս այդ, որը հիմա որ ես վերցնեմ մեքոնեստը, գամ կանեմ քուչի մեջ տեղը բենզին ծախեմ, քաղաքապետարանը ունդե մնացած այլ չգիտեմ վերահսկող մարմինը այդում նաև ոստիկանությունը Վահեգ Ղազարյան վազելով գալու ասելու այսինքն ի՞նչ ես ծախում հավքելու են տանեն հիմա նույնը անում է այս բենզինլացակայանը արդեն առավ թույլտվության աշխատում է 11 տարի բայց առավել ևս հիմա որ ես կամ բողոքա գնում եւ Երևանի քաղաքապետ բենզինլացակայանը շարունակում է աշխատել ու Ես ուզում հասկանամ, ինչ է սա նշանակում։ Ուրեմն հանրային ձայն հաղորդաշար անելու ամեն ինչ, ես այսօր շատ կուլտուրական եմ դիմում, բոլոր պատկան մարմինները, տեսչական, մերչական, Գեգամ Շահբազյան, ոնց հասկանում եմ, դա է տեսչական մարմնի ղեկավարը, ես շատ կիրթ զգուշացնում եմ։ Եթե հաշված օրերի ընթացքում այս բենզինլացակայանը չի լիկվիդացել այդտեղից գործունեությունը չի դադարեցրել, տեսչական Մարմինը նման մոր մեր, իսկ այս Սալազարյան սատանի անունով, Սալազար անունով ազնավորությունը եղել է չեքիստ, գեներալ ԿԳԲ, տոլի ՖՍԲ, ազին խույ ռազնը պրեզերվացիվը։